Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է հանդիպումները 2021 թվականին արտահերտ ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Քաղաքական ուժերը հրաժարականի պահանջ են դնում։ Իշխող խմբակցությունը հայտարարում է, եթե արտահերտ չլինի, կուսակցությունները պետք է սպասեն հերթական ընտրություններին։ Որոնողափրկարարական ջոկատներն այսօր աշխատում են Մարտունիում, Մարտակերտում և Ջաբրայիլում։ Արցախի փրկարարական ծառայությունը հայտնում է, որ առաջիկա օրերին աշխատանքները կշարունակվեն։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը գերության մեջ հայտնված ևս 23 անձի վերաբերյալ տեղեկություն է պահանջել Ադրբեջանից։ Ինչպես անցավ 2020 թվականը Հայաստանում եւ աշխարում եւ ինչ ակնկալիքներ ունեն քաղաքացիները 2021 թվականից։ Հիմա սենց ստացվավ, ցավոք սրտի, բայց ես լավատես եմ, որ ամեն ինչ լավա լինելու։